Следите за нашими новостями, ставьте лайк и подписывайтесь на наш канал. Հովիկ Աբրահամյանը այն 17 հանրապետական օլիգարխներից մեկն է, ով աղքատացող Հայաստանում դարձել է դոլարային միլիարդատեր, տիրանալով Արարատի մարզի լավագույն հողատարածքներին, շինություններին, գործարաններին, ջերմոցներին ու ձկնաբուծարաններին։ Թերևս Արարատի մարզն այսօր աղքատ բնակիչ չի պետք է ունենար, սակայն Հովիկ Աբրահամյանը հոգացել է նաև այդ հարցը, եւ այն տարածքներում, որտեղ նրա հողատարածքներն, այգիներն ու ձկնաբուծարաններն են, գյուղացիները ոռոգման ջուր չունեն, հետևաբար նրանք միշտ ունենում են անհաջող գյուղատնտեսական տարի, իսկ Հովիկ Աբրամյանի միլիարդները օր-օրի կրկնապատկվում։